Հրապարակը գրում է կառավարության Երևան իստում Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին փախստականի կարգավիճակ տրվեց, իշխանությունների այս քայլը երկակի տրամադրություններ է առաջացրել։ Մի մասն անհամբեր սպասում էր նման որոշման, քանի որ հույս չէր կապում իշխանությունների հետ, իսկ այդ կարգավիճակը հնարավորություն է ցանկացած երկրում քաղաքական ապաստանի համար, մյուսների մոտ, Արցախի ապագայի հույսերը չկորցրածների մոտ հուսահատական տրամադրություններ են առաջացել։ Նրանք կարծում են, Փաշինյանը չի պատրաստվում Արցախի կարգավիճակի տեղահանվածներին իրենց հայրենիք վերադարձնելու հարցերն առաջիկայում առաջ մղել, փոխարենը փորձում է ազատվել գլխացավանքից, տալով նման կարգավիճակ, հույս ունենալով, որ մոտ ապագայում կազատագրվի արցախցիներից, որոնք այդ կարգավիճակով կհանգրվանեն այլ երկրներում, իսկ չկա մարդ, չկա խնդիր, նկատում է Թերթը։ Ժողովուրդը տեղեկություններ ունի, որ ԿՊ-ում խորը, բայց լուր անհամաձայնություն կա Փաշինյանի քաղաքականության հետ։ Նրանք քննադատում են Փաշինյանի հակառուսական թիմին, բայց դեռ բարձրաձայն չեն արտահայտվում։ ԿՊ վարչության վերջին նիստին Փաշինյանը հրահանգել է ակտիվացնել հակառուսական թեզերը, հանրությանը վախեցնել, թե նախկիններն ուզում են Ռուսաստանի օգնությամբ իշխանության վերադառնալ։ Նա գծագրել է, որ հանրությանը պետք է բացատրել, թե Ռուսաստանը ուզում է Հայաստանում իշխանության բերել նախկիններին, իսկ եվրոպական, ամերիկյան ուժերի հետ զրույցներում ԿՊ պաշտոնյաները մեսիջներ պետք է տան այդ մասին։ Քանի որ Արցախի հանրապետության ընկնելուց հետո Հայաստանում հակառուսական դրամադրությունները շատ են խորացել, Փաշինյանի հերթական թեզը ըստ ժողովրդի կարող է աշխատել։ Այլ հարց է, որ հակառուսականության հետևողական խորացումը կարող է ճեղքում մտցնել նաև հենց ԿՊ-ի թիմում, որովհետև այդ ահազանգերը հնչում են, գրում է Թերթը։ Հրապարակում էլ կարդում են, Արցախի քաղաքական ու ռազմական գործիչների մի խումբ սոցիալական ծանր խնդիրների առաջ է կանգնել, խոսքը Արցախի ԱԺ պատգամավորների, նախարարների, բոլոր պաշտոնյաների մասին է, որոնք դեֆակտո պահպանում են կարգավիճակը, բայց չեն վարձատրվում, քանի որ Փաշինյանը հրաժարվում է նրանց աշխատավարձ տալ։ Մի կողմից քաղաքական ֆակտորը, Արցախի պետական ինստիտուտները չլուծարելու հետ կապված, մյուս կողմից պետական ոչ բավարար աջակցությունը ծանր կացություն են առաջացրել։ Նրանք չեն կարող նոր աշխատանքի անցնել Հայաստանում, դրանով կփաստեն, որ հանձնվում են և պահանջատես չեն։ Որոշ համակարգերում, մասնավորապես ոստիկանություն, արցախցիներին աշխատանքի չընդունելու պաշտոնական բացատրություններից մեկն էլ այն է, թե նրանք հայաստանի քաղաքացի չեն, թեև բոլորն ունեն կապույտ անձնագիր և տարբերությունը միայն գրանցման վայրն է, գրում է Թերթը։ Հրապարակը գրում է նախագահ Վահագն Խաչատուրյանը, նախագահին բնորոշ բոլոր ատրիբուտներն ու լիազորությունները ուներ, միայն լոգոն էր պակասում, բայց շուտով այդ հարցն էլ կլուծվի։ 790,000 դրամ է հատկացվել այդ նպատակին, իմաստն այն է, որ Խաչատուրյանի ճամփորդությունների ու անիմաստ հանդիպումների մասին պատմող տեսանյութերը նախագահի լոգոյով կտեղադրվեն կայքում։ Փաստորեն սահմանադրության գլուխը պետական խորհրդանիշերով չի բավարարվում, նրան իր կարգավիճակն ընդգծել լու համար լոգոյի հարկավոր, նկատում է Թերթը։ Ժողովուրդն էլ գրում է, գաղտնիք չէ հեղափոխական իշխանության ներկայացուցիչների ունեցվածքը երկրաչափական պրոգրեսիայով աճում է, Թերթն ուսումնասիրել է ԿՊ-ականների ներկայացրած հայտարարագրերը հեղափոխությունից հետո, երբ արդեն ունեն ստաբիլ աշխատավարձ, գնել են բնակարաններ Երևանի ամենաբանուկ հատվածներում, իրենց ծննդավայրերում, կան այնպիսիք, որ բնակարաններ են գնել ոչ իրենց անունով, և այսպես ԿՊ խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը 19 թվականին կենտրոն վարչական շրջանում է գնել բնակարան, Հոբի Կաղազարյանը 21 թվականին Արաբկիր վարչական շրջանում, Մաթևո Սասատրյանը 21 թվականին Աջափնյակում, Ռուստամ Բաքոյանը 19 թվականին Արարատի մարզի Վեդի համայնքում, իսկ նրա հայրը Նոր Կյանք համայնքում, վերջին երկուսը նաև ազգային ժողովից 100,000 դրամ են ստացել վարձավճարների փոխհատուցման համար։ Վիրեն Գաբրիելյանը 22-ին է գնել Երևանում, Արքի Դավոյանը Երևանի կենտրոնում է հիպոտեքով անշարժ գույք գնել, նույնպես ստանում է 100,000 դրամ տան վարձի համար, Գայանե Եղիազարյանը 22 թվականին, Երևանում Արման Եղոյանը 20 թվականին Դիլիջանում, նրա քույրը 18-ին նվիրատվություն է ստացել բնակարան Քանաքեր Զեյթունում, Արսեն Թորոսյանը 20 թվականին Ծաղկաձորում, Արագածոտնի մարզի Փարպի գյուղում, Արմեն Խաչատրյանը Մալաթյա Սեբաստիա համայնքում, Հասմիկ Հակոբյանը 19 թվականին Նոր Նորքում, Հրաչյա Հակոբյանը 20 թվականին Ջրվեժում, 20 թվականին Ձ
Հազոր աղբյուրում Վաղարշակ Հակոբյանը 20 թվականին արաբկիր վարչական շրջանում նաևս 100 000 դրամ է ստանում վարձավճարի համար, Թագուհի Ղազարյանը 20 թվականին Արինջում, Վահե Ղալումյանը 21-ին արաբկիրում, որը նույնպես ստանում է 100 000-ը, Արուսակ Մանավազյանը 20 թվականին Աջափնյակ վարչական շրջանում, Էմա Պալյանը 22-ին Երևանում նույնպես ստանում է 100 000 տան վարձավճար, Մարիամ Պողոսյանը 20 թվականին Էրեբունիում, Արուսյակ Ջուլխակյանը հիպոտեկ է վերցրել, այլ տվյալներ չկան, Ռուբեն Ռուբինյանը Շենգավիթ վարչական շրջանում, Ալեն Սիմոնյանը 19 թվականին Կենտրոնում, Լիլիթ Ստեփանյանը 20 թվականին Արաբկիրում, նա նույնպես վարձավճարի փոխհատուցում է ստանում, Լիլիթ Մինասյանը հիպոտեկ է արել, այլ տվյալներ չկան, Արեն Մկրտչյանը հիպոտեկ է արել, այլ տվյալներ չկան, բայց բյուջեից ստանում է 100 000 դրամ, Ծովինար Վարդանյանը ևս հիպոտեկ է արել, այլ տվյալներ չկան, Վլադիմիր Վարդանյանը Արաբկիր վարչական շրջանում, Հերիք Նաստիկրանյանը հիպոտեկ է արել, այլ տվյալներ չկան, ահա այսպես նկատում է թերթը ու հիշում Սևակի խոսքերը, թե մարդ կա ելել է շալակն աշխարհի ԿՊԱ-ական պատգամավորները և բնակարան են գնել և շարունակում են պետությունից տան վարձի գումար ստանալ։ Հրապարակում էլ կարդում ենք հեղափոխականների արագ հարստանալու նրանց ցոփ ու շվայտ կյանքի մասին խոսակցությունների աճ ինչ զուգահեռ իշխանական վերնախավում որոշել են ԿՊԱ-ականները հնարավորինս զուսպ ու համեստ կենցաղ պետք է վարեն հրահանգ է իջեցվել երկրից մեկն էլ օթանավերի բիզնես դասից չոք տվել այս անհարմարություններից նեղված իշխանականները որոշել են վրեժ խնդիր լինել բիզնես դասից օգտվողներից հրապարակել քիչ թե շատ հանրային ու ճանաչում ունեցողների ֆոտոները Տիրախավորել նրանց հիմա Տիրախում արցախցիներն են տարբեր կալիբրի պաշտոնյաներ, որոնք կարող են համարձակվել հանկարծ ինքնաթիռ նսել առհասարակ օթանավակայանում ու օթանավերում հայտնի անձանց նկարելու սոցցանցերում մեղադրական ստատուսներ գրելու ավանդույթը ԿՊԱ-ական դարաշրջանում է ներդրվել, նկատում է թերթը։